կարող ես այսօր հանգիստ քնել։ Հարցը չբերչի։ Չի այդպես մտավախություն կար, որ չբերա։ Դե հիմա ամեն ինչի մտավախություն էլ կա։ Մտած բաղ ես։ Լավ չեմ։ Չես կսես, ես քեզնից վատ եմ, շատ վատ եմ։ Նա քանի օր է մորից չեմ տեսել, նեղվում եմ, երեխուս համար ես ծանր ժամանակահատվածում ինքը իմ կարիքը շատ ունի, ես պիտի իր կողքին լինեմ, բայց… Ացի, առաջացի, Շերջան, ես էլ ինքը, լրիվ քո տրամադրության տակա, կարող ես տարբեր ռակուրսներով զննես։ Բարևդ ես։ Հազար բարի։ Դե բայց ինչի՞ դես պաշտոնական։ Վեր կաց, գրկի, համբուրի, դիր գրկիդ։ Ուրեմն ես չկամ, չկամ, այս ներկված կապիկի չափ չկամ, հա՞։ Ուրի ժամանակ ասում ես Վարդուշ, մենակ դու ես, մենակ քեզ եմ սիրում, մենակ քեզ եմ ընդունում, ես իմ կյանքում երկու անգամ եմ քեզ դավաճանել։ Ատենց էլ կա Վարդուշ ջան։ Բայց շեֆ… Արա դու լսուս կաց։ Այնինչ դու ինձ ամեն օր ես դավաճանում, ամեն օր, այն էլ որտեղ, քո աշխատասենյակում, այն էլ ում հետ, վայ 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 վայ, ու քո հավատարիմ ծառան սիրուհուդ քեզ մատուցումա անմիջապես քո աշխատասենյակում։ Դուք ինձ ու՞մ տեղն եք դրել, չհասկացա, ես ի՞նչ հա։ Յա, ինչի դու չգիտես դու ով ես, այսինքն քո նմաններին ո՞նց են կոչում։ Քիչ խոսա, որ քիչ սխալ թույլ տաս քեզ։ Շեֆ ջան, ցավը տանեմ, խնդրում եմ քեզ, ասա էլի ի՞նչ ա կատարում, որ իմանա ով ով ա։ Մի հատ դու գնաս տեղից։ Իսկ դու մնա, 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 ծառայությունդ մատուցի, փողը դիր գրպանդ ու գնա, լավ ես անում, այսենց քաչալներին թալանել ա պետք, թալանել։ Տխմար։ Կյանքը սպասի, ես քեզ կբացատրեմ։ Մենք բաժանվում ենք, դավաճան։ Ինչի համար ենք բաժանվում, խելագար։ Դավաճանության, դավաճան։ Ո՞մ հետ եմ ես քեզ դավաճանել։ Ես ներկված կապիկի, ուրեմն, ուրեմն ես սրա տարիքին սրա գեղեցկությունն ունեի, հա։ Չէ, ցավը տանեմ, դու հիմա էլ շատ սիրուն ես ու ասեմ ավելին, դու իրանից սիրուն ես։ Սիրուն չեմ։ Սիրուն ես։ Սիրուն չեմ։ Դե լավ, սիրուն չես։ Սիրուն չեմ, հա։ Հա։ Հեր գլուխ մի հարթուկի, որովհետև ես համոզված եմ, որ եթե ես չգայի դու սրա հետ, այ ես սենյակում սիրով կզբաղվեր ու… Ես դուրս չգիտեմ թե որտեղ։ Լսի, այ գիշ, այդ ում դու ներկայացրեցիր որպես ինձ սիրուհի, կորժիկի ընկերուհին էր, բերել էր ինձ հետ ծանոթացնելու։ Բայց ինչ անամոթն ես, հա, ինչ անամոթն ես, ինչ ասես կհորինես այ տղա, մենակ թե կաշիդ փրկես։ Պապայի գերեզման աղջիկ չես հավատում, զանգի բանին, անմիջապես Դավոյին, զանգի Ֆրիկին, իրանք հաստատեն, որ կորժիկի ընկերուհին էր, իրանք տեսել են կորժիկի հետ միասին, ու եթե մի հատ էլ բերանդ բացեցիր, պապայի գերեզման եմ երդվում, արդեն ես եմ բաժանվելու քեզնից, որովհետև ավելի լավ է ընդհանրապես կնիկ չունենալ, քան թե քեզպես գիժ ունենալ։ Հիմա այդ կորյունի պահը ճիշտ է, ես կուկլա աղջիկը մեր կորյունի ընկերուհին է։ Արդեն կուկլա դառավ։ Այդ կուկլա աղջիկը էլ կորյունի ընկերուհին չի, որովհետև էն ինչ դու բերեցիր այդ աղջկա գլխին, հաստատ այդ աղջիկը կորյունին արդեն ռադարեց իր կողքից, խեղճ կորժիկի գլխին քարկցեցիր, ասում եմ գլխին, բախտին։ Լավ էլի Վարդուշ, լավ էլի, պապայի գերեզման։ Այդ ադամիկիս բերան ձեր հանեիր էլի, վայ։ Լավ էլի Վարդուշ, լավ էլի, թողեցիր բերանս բացեմ, խայտառակ ենք հանգեն աղջկա մոտ այ մարդ։ Դե գոնե ոտիս խփեր, հա։ Եյ…
Ողջույն։ Շնորհակալ եմ ճակատագրին այս հանդիպման համար։ Կամիլ ամուսնուս, դժվար չի հասկանալ, որ նրա մոտից ես գալիս։ Թույլ կտաք։ Ոչ։ Ես քեզ բան ունեմ ասելու, ու մինչև չասեմ, մեր ճանապարհները չեն բաժանվի։ Վեճեք փնտրում։ Մամարի գնանք պապայի մոտ։ Էմիլի ջան, դու գնա, ես շուտով քեզ կմիանամ։ Ոչ, ես կսպասեմ։ Էմիլի գնա, խնդրում եմ։ Լսում եմ, ուշադիր։ Որդուս դեմ ցուցմունքը կարող ես չփոխել։ Մեկը նա ազատության մեջ է լինելու։ Ամուսնուցս հեռու ես մնում, քանի որ նա քեզ հետ կապ չունի։ Եվ վերջում ամենակարևորը, հարսիս ու թորանս կողքով անգամ չես անցնում, եթե չես ուզում, որ ես քեզ տրորեմ։ Չես հավատում, հա? Հավատա, ես դա կարող եմ անել։ Իհարկե հավատում եմ։ Սպարտակի մայրը չես։ Այո, Սպարտակի մայրն եմ, ու որդուս մասին խոսելուց զգուշ եղիր։ Ուրեմն ուշադիր լսիր, սրանից հետո չհամարձակվես ձեռքերդ վրա սթափահարել մեկ, երկրորդ պայմաններդ ինձ չթելադրես։ Ինչ կուզեմ, էդ էլ կանեմ։ Քեզ նմանները այ անբարոյական, անպատկառ են ու սանձարձակ։ Սպարտակի մոտ էինք գնացել։ Հաճախ ես լինում այնտեղ, լավ չի, չի կարող, լավ չի շամ, այնպես ես անում, որ էլ թույլ չտամ քեզ մտնես նրա մոտ։ Դե այս անգամ մաման էր ուզում նրան տեսնել, ես էլ ուղեկցեցի։ Ինչ, Ռենան էր գնացել Սպարտակի մոտ։ Հա պապ, ու հետո ինձ հետ եկավ քեզ մոտ։ Բա ուր ա իմի, որ եկել ա, ուր ա։ Ներքևում են կնոջը հանդիպեց տանայի մորը։ Այստեղ եմ պարկածեղը, երբ որ աչկերս բացել եմ։ Ինչ, արնակում ես չհավատալ է, հա։ Հավիտուս, որովհետև խելքին մոտ բան չես ասում։ Լիլի, ես աշխարհի ամենա անհավանական բանն է քեզ ասեմ, դու ինձ պտի հավատաս, որովհետև դու իմ կեսն ես, ու մենք իրարից գաղտնիքներ չունենք, տենց չի։ Վիտուս, բայց ինչ կարար քեզ հետ պատահած լիներ։ Ես էլ եմ նեղված, որ չեմ հիշում։ Ինձ էլ այդ հարցը տանջում, թե ամբողջ օրը ես որտեղ եմ եղել։ Վիտուս, երդվիր, որ ինձ չես դավաճանել։ Լիլի, Երանի դավաճանած լինեի, գիտես։ Վիտուս, կծեցեմ ես քեզ հեսա։ Այ ժամանակ կիմանա, ես որտեղ եմ եղել, ում հետ եմ եղել, ինչ եմ արել, իսկ հիմա գժվում եմ, որ չգիտեմ իմ հետ ինչ ա կատարվել։ Վիտուս, կարևորը, որ ողջ ես մնացել, թե ինչ ա եղել, թող անելուկ մնա։ Թող անելուկ չմնա, ես մինչև չիմանամ ինչ ա եղել, չեմ հանգստանա։ Սիրունս, հաղցրս, այդ կինը շեֆիս կինն ա, ուղղակի ինքը սխալ հասկացավ, երբ քեզ տեսավ իր ամուսնու աշխատասենյակում։ Այդ խելագարտիկին ինձ դուրս ընկածի տեղ դրեց։ Չէ, չէ, հաղցրս, դա այդպես չի։ Իսկ դու հիմա ինձ հիմարի տեղ ես դնում, բայց ես հիմար չեմ։ Հաղցրս, կյանքս, ուտեմ քեզ։ Ինչ, ես առանց քեզ ուղղակի չեմ կարող ապրեմ։ Ես թուլամորթ տղա չեմ ուզում իմ կողքը տեսնել։ Այսինքն թուլամորթն էլ ես եմ, հա։ Բայց ի՞նչ ես, շեֆիդ գիշտիկին ինձ ամենավերջին ձևով վիրավորեց, դու պատվիս չկանգնեցիր։ Չէ, տիկին Վարդուին գիշ չի, ինքը հրեշտակ ա, այնքան բարի ա, համ էլ մեր ապագա քավոր կինն ա լինելու։ Դու միտես ես քեզ հետ ամուսնանում եմ։ Ոնց, ինչի, դու կարող ա չամուսնանաս ինձ հետ։
99%-ով դու մերժվելու ես, մեր հարաբերությունները զարգացում չապրած, դու արդեն ինձ խափում ես։ Ես ինքս ինձ կարող եմ խափել, բայց քեզ երբեք։ Դու ինձ ասել էիր, որ շեֆ ես, ինչ-որ ղեկավար ես, բայց պարզվեց, որ ինչ-որ մեկն ես, որ գլխին շատ շեֆեր ունի։ Դե, գիտես ոնց։ Մի հուզվիր, ես չեմ շտապում, բոլորը պատմիր, չմոռանաս նշել այն սպիտակ ճող մեքենան, որ քոնը չէր։ Հա, ինչ ա եղե։ Ես ձեզնից առավել չեմ, հագուստիս եք նայում։ Մենակ դատարկ ու հիմար մարդիկ են հագուստին ուշադրություն դարձնում։ Հլը մի ռոպե։ Աշխատողի հետ պետք է հավասար պայմաններում լինի, որ ես արժանվույն գնահատվի։ Յուրա, այդ կինն ինչի էր եկել։ Եկել էր անիմաստ այցեր։ Սպարտակը սպաստաբանի ծառայությունից սկսել է օգտվել, այսինքն հասկացել է, որ դա նրան անհրաժեշտ է։ Մտափոխվել ապապ։ Յուրա, դու պիտի ամեն ինչ անես, որ Սպարտակը ազատության մեջ լինի, անկախ այդ կնոջ կամքից։ Քո բիզնեսի կեսը պիտի գրես Տանոյիս անունով։ Մտքերով այդ կնոջ հետես, չեմ հասկանում, որ դուցդ կարևորանա։ Ռենա, կարող եք տուն գնալ ու ինձ հանգիստ թողնել իմ մտքերի հետ։ Մամարիկ, գնանք։ Դու Սպարտակից այն կում, ինչ մտածելու բան ունես, չեմ հասկանում։ Լսի, երեխուն ու մեկ թողել, որ երկու էլ է եկել եք ստեղ։ Պապիի մոտ է երեխան։ Լավ, Էմիլի ջան, արի գնանք, չարժե մնալ, Յուրան բացակայա, կամ էլ մտքերով Անժելի հետը։ Գնացեք։ Բայց մեկա զարմանում եմ, գիտես։ Չի վրա։ Քեզ մոտ քանի ամսական հղիություն էր։ Վեց։ Լուրջ ես ասում։ Քո կարծիքով կատակ եմ անումը։ Մի տեսակ փոքրա փորիկը դրա համար։ Ինչ անենք, ունել այսպես է։ Արի հա, դու ինձ խոստացել ես, որ պետք է օգնես։ Նա ինձ սիրում բաներ կա։ Սիրում եմ էլի ես խանութը։ Բարև աշխարհի համար մեկ սիրուն աղջիկներին։ Բարև, բարև։ Բարև, Ֆրիկ։ Վաղդ կբերել է Շեն։ Հա, բայց լավ տեսպինա, ես ընկերուդ հետ եմ, չէ՞։ Լավ, Ֆրիկ, խելոք։ Խելոք չեմ, հա։ Դե լավ, Շեն։ Ֆրիկին չես կանչել, որ հետը կրվես։ Եկեք ձեզ ես մենակ թողեմ, հա։ Հետո ձեզ կմիանամ, լավ։ Ճիշտ է, համ էլ լավ կլիներ մենք էլ նայենք, ասած բաներ։ Բայց մինչև այդ պետք է պսակվենք մենք։ Դե այդ հարցի շուրջ պետք է մտածեք։ Շենի, ասում եմ, այս ընկերուհիդ լավիկ նա, մեր Տանոյի համար չճարենք։ Ֆրիկ։ Ինձ համար չեմ ասում, Տանոյի համար եմ ասում։ Ու հետո ասա թող բան անի, շանսերը քիչ են, ոնց որ մեկը իրենց առաջ անգել, ես որ աստված ընկերուդ եմ։ Քեզնից ի՞նչ կա։ Ինձնից։ Դե ինձնից ինչ ասեմ, վատ սովորություններ են մոտս նկատվում, սկսել եմ քեզ կարոտել։ Դրանից է լավ սովորություն, Ժենի ջան։ Չէ, Ֆրիկ, վատ է, հեչ լավ չի, որովհետև ես քեզ կարոտում եմ, իսկ դու ինձ հազարից մեկ ես հիշում։ Ոնց անենք մեզ էլ սենց բաները պետք գան շուտ։ Sense.
Ոստիկանության շենքի դիմաց կանգնած եմ, հիմա պիտի ներս մտնեմ։ Ուղղակի ասեցի վերջին անգամ զանգեմ հիշեցնեմ, որ կարող էիր տղայիդ փրկել, բայց դու դա չարեցիր։ Չմտնես։ Չեմ կարող ներս չմտնել, ինձ կանչել են հարցաքննության։ Լսի, շատ էլ որ կանչել են, ասի չմտնես, ինչ ժամանակ է պետք։ Լավ, կարծում եմ ոստիկանության հետ կապված խնդիրները ինքդ կհարթես։ Այեր ջան, պետք է հանդիպենք, ես քո հետ քննարկելու բան ունեմ։ Սպարտակ Բալայանը կնեղվի, եթե ես նրան չայցելեմ։ Ես շատ ուրախ եմ, որ դու ինձ այնքան ես սիրում, Բալես, որ ուզում ես մենք միասին ապրենք։ Դու դա չես ուզում։ Ոչ, չեմ ուզում այ բանը, աշխարհում ամենաշատ է դեմ ուզում, բայց դե գիտես, մամայիդ համոզել անհնար է։ Թող մաման մենակ ապրի, իսկ ես քո հետ, որ իմանա ես քեզ ինչքան եմ սիրում։ Չէ, չեղավ, մյուս անգամ տենց բարժ չլսեմ քեզանից, ու մյուս անգամ իմ պատճառով չվիճես մամայի հետ, լավ Բալաս, կապ չունի, մենք միասին կլինենք, մենք բաժանված կլինենք, դա ոչ մի ձևով չպետք է անդրադառնա քո վրա, հասկացա՞ր։ Պապ, մաման սխալ է։ Մաման սխալ է, թե ճիշտ է, դա թող մենք որոշենք։ Դու ուղղակի մի խառնվես խոսակցությանը, հանգիստ մնա, լավ Բալա։ Ես ուզում եմ, որ մենք միասին ապրենք, ես անհամբեր պաշտում եմ մամայի վերադարձին, որ մենք միասին ապրենք։ Այ, դրա համար էլ պետք չէ ժամանակից առաջ պլաններ կազմելը։ Իսկ դու մի հանձնվիր, պարտադիր հասիր քո ուզածին։ Տեսնենք Բալա։ Պապ, երբեմն ավելորդ ու անիմաստ է լինում ինչ որ բանի համար պայքարել, ինչ որ բանին ձգտելը, բայց դու քիթը չկախես, լավ, մամայի հետ կհաշտվես ու մեկ էլ չիմանամ, որ իմ պատճառով մամայի հետ վիճվես, հեղավ աղջիկս։ Մենակ քո պատճառով չէ, ես քեզանից շատ եմ ուզում, որ դու ու մաման միանաք։ Հա, որ հետը կռվեցիր, վիճեցիր, ինչ ավելի վատ կլինի, մամատ կթարսվի ու ընդհանրապես չի հաշտվել հետներս, ավելի շուտ իմ հետ։ Երբեք պետք չի կարծել, որ վատագույն բանը, որ կարող է քեզ հետ պատահել, արդեն պատահել է։ Դժոխային անակնկալները շարունակվում են, պապա ջան, ես ավելու ավելի խորնեմ, փակուղի մտնեմ։ Ինչ նոր դժբախտություն է բախել մեր դուռը։ Չգիտեմ, չգիտեմ դու ինչքանով ես դա դու դժբախտություն համարում։ Գիտես ինչ, ես սկսում եմ չհավատալ, որ այն կինը, որ մենք տեսել ենք, դա Անժելն է։ Ինչի, Յուրա։ Որովհետև պապա ջան, իմ Անժելը այդ տեսակ չէ, այդքան ագահ, շահամոլ, արունացարավ։ Յուրի, դուք նորից հանդիպել եք իրար։ Հա, հա, եկավ ինձ մոտ, ես էլ շատ բարեհամբեր ընդունեցի, նստեց, խոսեցինք, ոնց որ դու ասել էիր քո ասելուց դուրս գալով, շատ նորմալ վերաբերվեցի։ Ես գտնում եմ, որ անվերջ նրա դեմ պատերազմելով մենք լավ արդյունքի չենք հասնի։ Անվերջ տևող պատերազմները միշտ էլ մարդկային կյանքեր են խլում։ Հա, բայց նա շարունակում է պատերազմել, պապա ջան, առերես հաշտության դրոշակ է բարձրացնում, իսկ իրականում ինքը իր վրեժի ծրագրերն է իրականացնում, կետ առ կետ։ Այս անգամ ինչ է եղել, Յուրի։ Որպեսզի ցուցմունքը փոխի, վկայություն տա, որ իբր նա չի տեսել ով ա կրակել տանուն թե Սպարտակը, ինձնից պահանջում ա, որ ես Կարպիչի ու Ֆիլիպի հետ ունեցած իմ բիզնեսի մասնաբաժինը տամ տանոյին։ Այ, դա արդեն անակնկալ էր։ Հե, պապա ջան, ցածրակարգ անակնկալ է, ես հրաժարվում եմ հավատալ, որ այդ էժանագին անակնկալները ծնվում են այն մարդու գլխում, որին ես ժամանակին սիրել եմ։ Այսինքն, որ դու հրաժարվես քո այդ բիզնեսից։ Իմ ունեցածի մի մասը թողնելով Սպարտակին,
չէ՞ որ Սպարտակի անունով էր բիզնեսը։ Իսկ մյուս մասը գրեմ Տանոյի անունով։ Միայն դա է պահանջում։ Իհ, մի թող քիչ, այլ խոսքը միլիոնների մասին։ Եթե այդ միլիոնները կհանգստացնի այդ կնոջը եւ դրանով նա մեզ կների, ուրեմն դուր նրան այդ գումարը։ Դա հեր ջան, ես չեմ կարծում, որ այդ ամենը չտալով նա կբավարարվի։ Ինձ թվում է, որ հաջորդը լինելու է պահանջը, որ մենք ազատենք այն տունը, որտեղ մենք հիմա բնակվում ենք։ Չհասկացա, հիմա դու ինչի կռիվ ես տալիս։ Միլիոններիդ։ Դու ամեն ինչի համար էլ կռիվ եմ տալի, հեր ջան։ Այդ միլիոնները հենց այնպես օտից գլխից չթափվեցին, որ ես էլի բռնեմ, վերցնեմ առանց մտածելու տան ուրիշին։ Բայց դու դրանք ո՞րտու՞ ես տալիս։ Ինքն էլ այդպես ասում, որ ես այդ գործում չկամ։ Իրա պահանջը կատարելով ես մի ո՞րտուս ազատություն եմ ձեռք բերում, իսկ մյուս ո՞րտուս մոտ մեղքերս եմ կավում։ Հմ։ Իսկ դու շարունակում ես վարանել։ Այ հեր ջան, ինձ քո խորհուրդն է հարկավոր։ Ես քեզ դրա համար եմ կանչել։ Ես գտնում եմ, որ դու պիտի բավարարես նրա պահանջը։ Չէ, չեմ կարող բավարարեմ։ Թեկուզ Սպարտակի ազատության գնով չեմ կարող բավարարել։ Ուզեմ ես չգիտեմ վաղը միսօր ինչ ա գալու իմ գլխին։ Առանց մտածելու կարելի չեմ ուզում անել։ Սպարտակի ազատության հարցը մենք բազմիցս քննարկել ենք։ Հիմա ես ավելի շատ Տանոյի մասին եմ մտածում։ Մենք կյանքում նրան ոչինչ չենք տվել։ Կարծում եմ հիմա ժամանակն ա գոնե մի փոքր բան, որ նա մեզնից ստանա։ Չհասկացա, պապա։ Այդ միլիոնները փոքրիկ բան ես համարում։ Այո, Յուրի, համարում եմ։ Այսքան դժվարություններից ու փորձություններից հետո դու չուղվեցիր, չփոխվեցիր։ Երևի Տանոն իրավացի է, որ մեզ ոչ մի կերպ չի ներում։ Պապա ջան, Տանոն տեղյակ չի մոր մտադրության մասին։ Մերն էլ պահանջում է, որ Տանոն չիմանա։ Դա չէ չի ընդունի։ Լսիր, դու կարող ես գոնե քո որդիներին մեկ անգամ նույն հարցության վրա թողնել։ Պապա ջան, դու գիտակցում ես ինչ կկատարվի, եթե Սպարտակը դրա մասին իմանա։ Այո, շատ լավ եմ գիտակցում։ Սպարտակը դրա փոխարեն ազատություն կստանա։ Որ նա քան որ չի սիրում կամ չի ընդունում ավելի ճիշտ Բալայան ազգանունը, ուրեմն նրա համար մեկ է, թե դու ինչ կտաս, ում կտաս, ինչ կան կտաս։ Եվ վերջապես ժամանակն է, որ Սպարտակը վերադաստիրակվի և իր պահանջները մեջ թելադրի։ Մի ուրիշ բացել կա, պապա ջան։ Տանոյին տալով իմ բիզնեսի մի մասը, ես նրան վտանգի եմ ենթարկում։ Ասա ինչի։ Ինչի։ Որովհետև Ֆիլիպի ու Կարպիչի ձեռքը ընկնողը այդ բիզնեսից ոչինչ չի ստանա։ Նրանց ախորժակներն ենքան մեծ են, որ կուլ կտան այդ խեղճ տղային։ Իմ կարծիքը ես ասացի։ Որոշումը քոնն է։ Ամենայն դեպս, Յուրի, ես կասեմ, փողին տուրք մի տուր։ Դաս քաղիր մեր սխալներից։ Հեր ջան, դու իմ գլխում ավելի մեծ խառնաշփոթ առաջացրիր։ Արա, պապայի գերեզման, որ չամաչես, երևի լաց կլինես, չէ՞։ Ամոթա, արա, քեզ մի քիչ տղամարդավարի պահի։ Սիրտս կոտրված է, Շեմ ջան։ Կոտրված չի, լցված է, Կորյուն Վլադիմիրովիչ։ Հա, զահրումար։ Քեզ մի քիչ տղամարդավարի պահի, արա, մարդ էլ կնգահամա լաց կլինի։ Ոչ, Շեմ ջան, ժամանակ գայտ էլ կանցնի։ Զավնի մահը ոնց հաղթահարեցի, ես մի փորձություն էլ կհաղթահարեմ։ Արա, ես գիտեի, որ քո ու Զավենի մեջ ինչ-որ մի բան այն չի։ Է, շեֆ, դու էլ կմնաս մեզ բաներ կասես, նեղանում եմ։ Լավ, արա, գոնե դու այդ քո կատաղածին բացատրեցիր, որ սխալմունք է տեղի ունեցել։ Դե հա, բացատրել եմ, բայց դե չի հավատում։ Ո՞ս թե չհավատացու, ի՞նչ, վերջ դրես ձեր հարաբերություններին։ Հա, 99%-ով վերջ դրեց, Շեվ ջան։ Որ անկեղծ ասեմ, Կորյուն Վլադիմիրովիչ, ինքը բաբշե քեզ արժանի էլ չէր, պապայի գերեզման։ Արա, դու կտենց ընտանիք չեք կարողանա կազմել, հլը ոչ մեկ, ոչ երկու, ինչ ասում ես իրան, չի հավատում, բա եղավ։ Շեվ ջան, բայց սիրտս կպել էր, է։ Արա, կպել էր, հիմա էլ պոկի։ Այ քեզ բան, սիրտս կպել էր,
կարող ես տաննես մնացելը, ես քեզ համար մի հատ կարկին աղջիկ կգտնեմ։ Շեֆ ջան, իսկ Տիկին Վարդուին հասկացա, որ սխալմունք ա եղել։ Էդ տեր մնացել մի հատ էլ իմ կնիկի ինձ չհավատար։ Արա դա չլսված ու չտեսնված բան ա, իմ կնիկի ինձ միշտ հավատում ա։ Դե լավ ա Շեֆ ջան, գոնե քեզ խնդրումների առաջ չկանգնացրի։ Բայց ոնց որ դիլխոր ես, հա, Կորյուն Վլադիմիրովիչ։ Դե Շեֆ ջան, որ չխափեմ, հա։ Ուղղակի չէ ուզենա, որ սենց ավարտվեր։ Լավ, Վալո ջան, մի նեղվի, ես չեմ թողնի սիրտդ կոտրեն։ Դե հիմա բաներ եղավ, ախպեր, ինչ անեմ։ Կվերցնեմ Վարդուշիս, կգնամ միտեղ ռեստորան, դու էլ իրան կասես, իրար հետ կգա, կմիանաք մեզ, Վարդուշս իրան մի երկու լավ քարծեր խոսք կասի, մի երկու բան էլ կնավիրի, կանցնի կգնա էլի։ Շեֆ ջան, դու էդ ինձ համար կանես։ Արա, որ ասում եմ, ուրեմն կանեմ, էդ երբ ես տեսել, որ ասել եմ ու չեմ արել։ Բայց երբ պետք է արվի։ Կարող է գիտես, ես քո պարապն եմ, արա, էլ բան ու գործ չունեմ, հիմա զբաղվում մենակ դրանով։ Հենց ժամանակ ունենամ, կզանգեմ քեզ, այդ աղջկան կվերցնես, կգաս ռեստորան։ Շեֆ ջան, մի բան եմ պետք ասեմ, իմանաս, որ ստացի ամուսնանանք, ուզում եմ, որ քավորը դու լինես։ Դու պրոբլեմ չունես, Կորյուն Վլադիմիրովիչ։ Դու գիտես, ձեռս էլ ինչին կպավ, ծլում ու ծաղկում ա։ Մնում ա ես այդ աղջկան հավանեմ, բայց որ չհավանեցի է, բուրդդ բան, ասում եմ բուրդդ բանը, բանդ բուրդ ա, Կորյուն Վլադիմիրովիչ։ Ու քեզ մի քիչ ընես ծանր պահի, այ տղա ջան, թող ինքը քո հետևից վազի, բա ո՞նց։ Դե լավ էլի, ինձ այդպես մի նայ, խնդրում եմ։ Ինչ ես ուզում, որ անեմ, մամ, ձևացնեմ, կեղծեմ, թե ամեն ինչ կարքին ա։ Չէ, կեղծել չեմ ուզում ընդհանրապես, նողկում եմ կեղծ մարդկանցից, թեև ժամանակ առ ժամանակ բոլորս էլ ստիպված ենք լինում կեղծել։ Անդադար մտածում եմ, թե ինչպես եմ վարվելու, երբ Սպարտակն ազատության մեջ լինի։ Ես չեմ կարող ճշմարտությունը չասել, ինչպես նաև չեմ կարող լռել։ Ինձ թվում ա վերջում ես կմեռնեմ հոգեկան ապրումներից։ Այ քորանամ ես, տենց բաներ մի ասա, արևս հուզվում եմ, տանջվում եմ մեղքի զգացումից։ Պետք չի, որ տանջվես, մամ, այնպես չի, որ ես ուզում եմ քո տանջանքները տեսնել, մեկա դու դրանով ինձ չես օգնում։ Գիտեմ, որ անհնար ա որևէ բան փոխելը, բայց ասում եմ, գոնե իրարից չբաժանվենք էլի, ախր ես չեմ կարող առանց քեզ։ Չես կարող, կարող ես, մամ, ես դրանում վստահ եմ։ Էդ նրանից ա, որ երբեք չես տեսել ինչ ա կատարվում հոգուս խորքում։ Ինչ էլ կա պապայի համար, մամ, միակ մարդը, առանց ում դու չես կարող ապրել, նա պապան ա։ Այտենց ա էլի, այտենց ա, գցել եք ինձ երկու քարի արանքը, մի կողմից հայրը տա, մյուս կողմից էլ դուք եք։ Վատա չէ, հիմա պատկերացնում ես, թե ինչ վատ իրավիճակում եմ ես։ Բալես, անցյալը փորփրելով ոչ մեկի լավություն չես անի, հենց մեկը Սպարտակի դու կրկին հարված կհասցնես, մտածի, արդյոք դա քեզ պետք ա։ Մամ, ինչի ես կանչել էստեղ ու անիմաստ ավելի նյարդայնացնում։ Էմուլ, ես քո նման սառնասիրտ չեմ, ես չեմ կարող քո նման, գնացել ասած հերը տարել ես լրիվ բալայան, ոչ մի հատ մտածում ես, ոչ մի հատ զանգում ես, ոչ մի հատ կարոտում ես, մի հատ ասես զանգեմ, տենամ իմ մերը սաղա, մեռածա, իսկ ես ամեն գիշեր քնում եմ քո մասին մտածելով, առավոտն արթնանում եմ քո մասին մտքերով, ես չեմ կարող հենց տենց մի օրում մտածեմ, որ ես էլ աղջիկ չունեմ, սենց պրծավ գնաց։ Իմ վիճակ այդքան հեշտ մի պատկերացրու, լավ։ Ես չեմ պատկերացրում, բալես, ուղղակի ես չեմ կարող քեզ ես դժվար պահին մենակ թողել։ Ես մենակ չեմ, մամ։ Հա, դե բա ո՞նց, մի ամբողջ բալայան տոխմա թիկունքիդ կանգնած, բա մենակ չես, հենա սկի երեխուն էլ չբերեցիր, որ տեսնեմ, թողեցիր Ռենայի մոտ։ Մամ, էդ ընտանիքի հասցեին ինչ-որ վատ բան ասելով, ուղղակի անամոթություն ա։ Էդերելի, էդերելի, սաղ, եղած, չեղածները արեցինք, պրծանք, անամոթ էլ դարձանք։ Չեմ ստի, մամ, պահա գալիս, որ քեզ իրոք շատ եմ կարոտում, կարոտու ուղղակի խեղտում ա ինձ, բայց հաջորդ վարկյանին բարկությունը գլուխա բարձրացնում ու ես զարմանում եմ, թե ինչի ժամանակին դու պապային չկարողացար կանգնեցնել։ Ախր ո՞նց կանգնացնի, Բալա ջան, ախր ո՞նց, ես ո՞նց կարող էի կանգնեցնել, կամ ո՞նց կարող էի ես նրան պատժել, հը, մեկը դու, խնդրում եմ, ասա իմ տեղը լիներ, ինչ կաներ դու։
Չգիտեմ ինչ կանեի, մամ, բայց հաստատ մի բան կանեի։ Ոչ մի բան էլ չէ իրանի։ Ոչ մի բան էլ չէ իրանի։ Սերը չէր թողնի, որ դու նրա դեմ քայլեր անեիր։ Հենց մեկը Սպարտակի օրինակը։ Սպարտակի բոլոր թերություններով հանդերձ չես խելագարվում նրա համար։ Չէ ասա, հա՞։ Քանի անգամ փորձել կրակել հորդ վրա, վտանգել հորդ կյանքը, բայց մեկը այդ փաստը չի խանգարում, որ դու նրանից հեռանաս։ Որովհետև ես նրան սիրում եմ։ Ես էլ հորդ եմ սիրում։ Մերվել ես բնությանը, վերջերս միայն բնության գրկում ենք հանդիպում։ Հայ, բնության մեջ ես ինձ ավելի ազատ ու հանգիստ եմ զգում։ Կարողանում եմ մինչև վերջ անկեղծանալ։ Իսկ քեզ հետ վերջերս միայն անկեղծ հարաբերություններ եմ ուզում հաստատած լինել։ Ես էլ։ Դու չէ, քեզ մոտ անկեղծության բացակայություն կա։ Ինչի՞։ Այդ որ բաժնե տոմսերդ պահանջեցի, դրա համար ես այդպես ասում։ Բայց ես վստահ չեմ, որ մի քան օրից դու ուրիշ բան չես պահանջի, որովհետև դու ինձ հավատ չես ներշնչում։ Իմ կյանքի անցած դարը փորձից կարող եմ ասել, որ ոչ մեկի պետք չի վստահել։ Բայց տանոն չի ընդունի այն, ինչ որ դու պատրաստում ես տալ նրան։ Իսկ ով ասեց, որ ես եմ տալիս, դա դու ես տալիս։ Իսկ սկզբնական շրջանում տանոն այդ մասին չի իմանա։ Իսկ եթե որ իմանա, արդեն կընդունի։ Իսկ դու չես վախենում, որ Կարպիչը, ես չեմ ասում, Ֆիլիպը ձեռք կգցե նրա ունեցվածքին։ Այդ ո՞նց։ Նրանք բազում տարբերակներ կգտնեն, դու հանգիստ եղիր։ Իսկ տանը դարձել է Կարպիչի աջ ձեռքը։ Ու տանոն մեծ սիրով ամեն ինչ կտրամադրի Կարպիչին։ Դու քեզ շատ ես ծանրաբեռնում տարբեր մտքերով։ Ավելի լավ է դու ասա, ընդունում ես առաջարկս։ Բաժնե մասը դգրում ես տանոյի անունով։ Քո հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Դժվարանում ես հրաժարվել միլիոններիցդ։ Այդպես չի։ Ես չեմ ցանկանում հիմարի դերում հանդես գալ։ Բալայան, այդ փողերը դու ինձ չես տալիս, որդուդ ես նվիրում։ Եվ իր համար այդ ամեն ինչ այդքան կարևոր չի, բայց դու գոնե քո խղճի առաջ քեզ մի քիչ թեթև կզգաս։ Դու ցուսմունքդ կփոխես ու հնարավորինս Սպարտակին կարդարացնես։ Իրականում դու ես քայլով ապացուցում ես, թե որքան ես սիրում քո անպատկառ որդուն։ Իսկ տանուն քեզ համար արժեք չունի։ Դու չես կարող զգալ, թե ես ինչ եմ զգում ու ինչի համար եմ քո պահանջ կատարում։ Այնուամենայնիվ, առաջարկս ընդունում ես։ Հա, բայց ես չգիտեմ սա ինչքանով տանոյն օգուտ կբերի, որտեղ նա ինքը չի հասկանում ում է, թե ինչ գալերով է շրջապատված։ Սկսում եմ համոզվել, որ փոխվել ես։ Չեմ կարող չխոստովանել, որ քչերը կհրաժարվեին միլիոններից հանուն զավակի։ Զավակների։ Խոստանում եմ չի հաստափեցնել քեզ։ Ծուցմունք տալ որդուդ օգտին։ Արասող հեչ, քիչ չի էլի, երկու իրեք հոգին սիրով ունեմ, մերս, կանիկս, մենք էտ տղես, մարդ եմ դրա։ Հանուն իրանց ես տեղիս պտի դուրս կամ։ Ծող կամ էլ էտ բոմժնով եղավե, որ ես հիմեղացի իրան զիջ եմ վապշե։ Տասը րոպե։ Ճիշտ են ասում պաստորեն, որ կյանքում ոչ մի բան չպտի բացառես։ Որտև նայ, օրինակ, ես միշտ զզվել եմ ու թքած եմ ունեցել այդ Բալայան ազգանուն վրա, բայց այսօր այդ ազգանունը ինձ օգնեց, որ ես գամ ներս մտնեմ քեզ տեսնա։ Շորերդ փոխել ես,
փորձում ես Բալայանը լնես, հարա, այ բոմժ։ Սպարտակ Բալայան, ես ու դու ոնց կարանք նույն ազգանունը ունենանք։ Ես հեռավորության վրա իմ ձեռքը չի վրեպի։ Ու մարդը չկա է, որ դոշով դեմդ փակի քեզ փրկի։ Ահա, ճիշտ ես ասում, համել ես խոզանոցում որտեղից զենք գտնես։ Ձեռքերումս կխեղդեմ։ Ես միջով եթե աչկերդ վրիցդ կհանեն։ Իսկ ես քեզնից ուրիշ բան էի սպասում։ Ինչ որ ուրիշ բան էի ուզում լսեի քեզնից։ Չէ՞ որ մեր հարաբերությունները կարգավիճակը փոխվել է։ Հա, փոխվել է։ Կոստյումս հակ է։ Ես ինչ-ես կախ է վզիտ կամ կախել են։ Փոխվել է, բա ինչ։ Բայց մեկը դուրին բոմժն ես։ Ինձ կամոտ էլ, ոնցոր քիչ բան չի փոխվել։ Հա, ոնց ես ասում, խոզանոց, ես կարճ ժամանակով հայտնվել եմ ընդեղ, որտեղ դու սաղ կյանքդ ես եղել, խոզանոցում։ Լսի, այդ խոզանոցի մեջ ես ազատություն եմ ունեցել, ինչ է, որ դու հիմա չունես։ Որ դուրս եմ եկել։ Այ, կյանքդ դժոխք եմ սարկելու։ Երանի ինձ, որտե վերջապես կլինի իմ ուզածը։ Թե չէ քո պես լավ տղու համար մի տեսակ հարիր չի էլի սպանել, ջարդել, փշրել, այսօր իշտ ամենահեշտը մարդ սպանելը։ Ես քեզ կապացուցեմ, որ առանց Բալայան ազգանվանել ես թագավոր տղա եմ։ Բալայան ազգանն ինձ թագավոր տղա չի սարկում։ Իսկ դու Բալայան ազգանվամբ բոմժ ես արա։ Ես կսպասեմ, որ իմ լավ թագավոր աղբերը ազատության մեջ է լինի։ Համել հիմա ես լավ գործի տեր եմ, որ ազատվես, կարաս գաս մոտս աշխատելու։ Այ, արան, արա կջնջեմ քեզ, արա, ես աշխատեմ, արա ով ես դու, արա, այդ շորերը փոխել ես, թանկ կտորները քաշել ես, վրեպ գիտես մարդ ես, արա, այ ոչիլ։ Սպասում եմ։ Սպասի, սպասի, մի շատ երանելի օրեր են սպասում, ալը դուր է, սպասի, սպասի ու դես ինչ է անելու։ Մերի, լիսպո, Մերի, արա, ես չեմ ունեկա վետ, խրճատ ու կնաց, արա։ Ես ասեմ, ես չիպես կարելի բաժը կարող եմ։ Բայց ես դեռ տվում եմ, արա, այն խուսալին ես ձեզ չեմ թողելու ես։ Չեմ ների, պապա։ Ես կյանքում չեմ ների ինձ ես վիճակին ասելու համար։